Մեյլերը հնարավոր է սինխրոնիզացնել նամակները անմիջապես Pipedrive համակարգով ուղարկելու համար։ Մեյլերը սինխրոնիզացնելու համար անհրաժեշտ է աջ անկյունում սեղմել մեր ակաունտի կոճակի վրա և բացված պատուհանում ընտրել Personal Preferences տարբերակը, այնուհետև ձախ անկյունից ընտրել Email Sync բաժինը, բացված պատուհանում սեղմում ենք Connect Email Account և հաջորդական քայլերը կատարելով ակտիվացնում ենք մեյլը։ Այստեղ Account Details հատվածից կարող ենք սահմանել ուղարկողի անուն-ազգանունը, ինչպես նաև կարող ենք ընտրել, որ այս մեյլը սահմանվի որպես հիմնական մեյլ։ Աջ անկյունում Plus Email Account կոճակով կարող ենք ավելացնել նոր մեյլ ակաունտներ, կատարելով նույն պրոցեսը։ Այս քայլերը անելուց հետո արդեն ձախ կողմում տեղափոխվելով մեյլերի հատված կտեսնենք, որ մեր բոլոր մեյլերի ինֆորմացիան տեղափոխվել է նաև համակարգի ներսում և անմիջապես համակարգից կարող ենք ուղարկել նամակներ։